Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցական համալիրն առաջիկայում նորովի կներկայանա այցելուներին։ Այստեղ նոր տարածքներ են ձեռքբերվել, կատարվում են նախագծման աշխատանքներ։ Երեխաների համար կրթական մի հաստատություն է գործելու, իսկ զբոսաշրջիկների համար մշակութային տեղեկատվական կենտրոն։ Այս ծրագրի իրականացման համար ներդրումներ անելու է Բաբկեն և Անահիտ Մկրյանների ընտանիքը։ Նա ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգների Փենսիլվանիա նահանգի Ֆիլադելֆիա քաղաքում։ Այս անգամ հայրենիքում էր մի շարք ծրագրերի մասնակցելու պայմանավորվածություններ ձեռք բերելու համար։ Հունիս ամսին Օշականում նոր կառույցի հիմնարկեքը կլինի։ Մեր սրդին գխոսի, պիտի լաս սազ 3-4 սենյակները, ուր բացատրություններ պիտի դրվին, թե ով էր Մեսրոպ Մաշտոց, ով էին թարգմանիչները և ինչպես ադիգա մեզի բահեց մինչև այսօր։ Բարերարը ավակ ուրբաթն ու շաբաթն անցկացրել է Մայրաթոռում, ասում է, որ իր համար հոգեկան մեծ հաճույք էր սուրբարությունը իջմիածնում տոնելը, հայրապետական պատարագին մասնակցելը։ Բաբկեն Մկրյանը բարեկամացել է Արարատյան հայրապետական թեմի Արարատ հոգևոր միության հետ։ Հայաստան կատարած այցերի ժամանակ Սուրբ Սարգիս եկեղեցում մասնակցում է Տեր Հակոբ Քահանա Խաչատրյանի նախաձեռնությամբ անցկացվող խոքման արարողություններին, օգտակար է լինում միության մշակութային ծրագրերի իրականացմանը։ Ինձ համար մեծ հաճույք էր տեսնել այդպիսի երիտասարդներ Տեր Հայրը գրծերի շուրջ հավաքել։ Ջավախահայերի խնդիրները հոգալու համար Բաբկեն և Անահիտ Մկրյանները հանձնախումբ են ստեղծել և դրամահավաք կազմակերպել։ Այդ ծրագրի շրջանակում նորոգվել է եկեղեցին առաջնորդարանը, հոգևորականների համար կեցության պայմաններ են ստեղծվել, երեխաների ամառային ճամբարի ու հանգստի հարցերն են կարգավորվել։ Այս ծրագիրը շարունակական է և ընդարձակվելու է դրամահավաքների արդյունքում։ Բաբկեն Մկրյանը պատմում է, որ հայ եկեղեցու Ամերիկայի Միացյալ Նահանգների արևելյան թեմը ազդեցիկ կշիռ ունի հայ համայնքի կյանքում։ Թեմն ունի 66 եկեղեցի և դրանք Ամերիկայում կարևոր առաքելություն ունեն, շարունակել հայ հոգևոր մշակութային ավանդույթները։ Անահիտ և Բաբկեն Մկրյանները 3 զավակ և 8 թոռ ունեն, 2 որդիները ազգությամբ հայի հետ չեն ամուսնացել։ Հարսներին Բաբկեն Մկրյանն անվանում է կամավոր հայեր, քանի որ նրանք են օգտակար լինում հայկական համայնքին։ 2009 թվականին Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը հայ առաքելական եկեղեցու Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Պատվո Բարձրագույն շքանշանով պարգևատրել է Բաբկեն և Անահիտ Մկրյաններին հայ ժողովրդին և եկեղեցուն մատուցած օգտաշատ ծառայությունների համար։ Կոնդակում նշվում է, որ Մկրյանները օգտակար են եղել Մայրաթոռ Սուրբ Էջմիածնին, Երուսաղեմի հայոց պատրիարքությանը, հայկական բարեգործական ընդհանուր միությանը, Թեքեյան մշակութային կենտրոնին, Վարդանանց ասպետների միությանը, Արարատ երիտասարդաց կենտրոնին, Ամերիկայի հայկական համագումարին և ազգային կրթամշակութային սոցիալական այլ հաստատությունների։ Ես եւ Անահիտը գահավատանք, որ այն ինչ որ գուտանք, դա մեզի համար հոգեկան ամենամեծ հաճույքն է։ Մենք խորինք, որ դվողը ավելի հոգեկան քննարկություն ունենա, վարդատու ունենա, քան թե ստացողը։